Ամենօրյա շփում ժողովրդի հետ, բաց ու անկեղծ զրույց բոլոր խնդիրների մասին։ Գագիկ Ծառուկյանը Շիրակի մարզում է։ Հանրապետության հյուսիսում ԲՀԿ նախագահի առաջին կանգառը Սառնախպյուրն է։ 44-օրյա պատերազմի ժամանակ Սառնախպյուրը 11 զոհ է ունեցել։ Անմահ հերոսների հուշահամալիրը գյուղի մուտքի մոտ է։ Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում հայրենիքի պաշտպանության համար անմահացած քաջորդիների հուշակոթ հողին հարգանքի տուրք մատուցում։ Գյուղում մեծ աշխուժություն ու իրարանցում է։ Գագիկ Ծառուկյանին սառնախպյուրցիները կենտրոնում են սպասում, չնայած ցուրտ եղանակին մթնոլորտը ջերմ է։ Քեզանից հատուկ շնորհակալություն եմ հայտնում, որ մեր Հիսուս Քրիստոսի արձանը կառուցում ես։ Ու ինձանից կփոխանցես մայրիկիդ, կասես խոնարհվում եմ իր առաջ։ Առանց խոնարհվելու։ Գրիգոր լուսավորիչում եկեղեցում միշտ իր տեղը ու քո տեղում եմ վառում։ Ոցավտանը։ Բարով եկեք մեր գլխի վրան տեղ ունիք։ ԲՀԿ նախագահը շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար, ընդգծում Հիսուս Քրիստոսի արձանը լինելու է վերածնվող Հայաստանի խորհրդանիշը։ Կարակ զանգեք, գաք, ուղեկցենք, մի քար էլ դուք դնեք, որ ձեր թորներին էլ ասեք, դուք եք մասնակից։ Ու իրոք հավասարը չկա, որ գաք տեսնեք, կզգաք։ Ինք իրեն կառուցվում է։ Մենք այսօր հզոր պատմություն ենք, 132 կաթողիկոս ունենք։ Բոլորը թանգարանում լինելու է։ Դա հզորություն է, դա պատմություն է, որ իմազգը կարող աշխարհում եք խոսի, ասի։ Սառնախպյուրցիները բազմաթիվ խնդիրներից են խոսում։ Գագիկ Ծառուկյանի հետ համամիտ են, կարևոր ոլորտները պետք է պրոֆեսիոնալներ ղեկավարեն։ Շատ մարդիկ համակիրներ ոչ թե միայն Բարգավաճ Հայաստանից ցանկանում են, ասում են ինձ պաշտոն պետք չի, ես եկել եմ ինձ համար կարևորը ոչ թե պաշտոնն, այլ պետությունն է, շատ ու շատ խելացի մարդիկ, փորձառու մարդիկ, բանիմաց մարդիկ, որոնք արդյունք են ցույց տվել, համախմբվել են մեր կողքով։ Ասում են մենք պատրաստ ենք։ Գերատեսչությունները պետքա մասնագետները ղեկավարեն։ Այ ամենացավալի Իմ սաղիմ սրտից ես խոսում։ Ես ասեմ, տեսօր նախարարի նշանակում, որ 50 տարի ոչ մի բան չի արել։ Փորձ չունի։ Առաջ ոնց էր կոմունիստների ժամանակ։ Ավարտելուց հետո պետք է գնար աշխատել կոմսոմոլ, հրանգիչի օգնական, վարչապետի օգնական, նախարարի օգնական, վարչապետ, պետից հետո նոր կլներ փոխնախարար, նոր փոխնախարարից հետո կլներ մինիստր։ Ես հասարակ աշխատող տղա եմ շինարար։ Այն մյուսը ուսուցիչ է։ Եթե ես դասավանդեմ, ուսուցիչը շինարարություն, այնա, որակ չի եղնելու։ Ապրե, պապս ասում էր, հացը պետք է հաստուխին տաս եղբայր, որ կարգին հաստղի։ Ամեն տարի դասագիրք են հրատարակում ու ահավոր է։ Այնպես պատահական մարդիկ են գրում գրքերը։ Նայում ես, երևում է էլի, ես որպես մասնագետ զգում եմ։ Գյուղի բնակիչներից Վիրաբը բարձրաձայնում է անբարեկարգ ճանապարհների հարցը։ Մեր գյուղի ճանապարհներն անմխիթար վիճակում են։ Գյուղի մեջին են, այնտեղ 700 մետր անմխիթար վիճակում է ճամփիկն։ Պլանավորած աշխատանք ա պետք։ Այսօր կառավարություն անում են, ամա չէ որ իրանք չեն անում, ԹՊՆ-ն անում են, լավ էլ անում են, լավ էլ աշխատում են։ Դա իմ քպեական աղբեր, Խոցավտան։ ԹՊ-ն ես, ԹՊՆ-ն։ Այ ես դե ուճականից գնացա, ես ոչ եմ վիրավորում։ Չէ՞ դա ինձ դա սղես դա ճամփիկ։ Բայց արդեն տան, եկել ես սկսես էսի ենենք, ինչ արսեմ տալիս քեզի։ Դեր ճանապարհները չեն քպեական աղբեր։ 8 տարի անցել է ցավտանը։ Որ ձեր ասածն է կարել։ Խնդրում եմ պատասխանել։ Որը մեկ ասա, մեկ մի խանգարեք։ Մի բան, մի բան։ Ճանապարհներ։ Ակբեր, բա դու չեն ասում։ Մի խանգարեք։ Եղբայր ջան, հիշում ես որ ասում էիք Արցախը Հայաստանա ու վերջ, ասել եք։ Ասել եք, որ մի սանտիմ չենք տալու, ասել եք, չեք։ Դուք չեք ասում, ախպեր, որ ասում են ժողովրդի տոժակը քիչ է, չի կարողանում մի սառնի, ասում եք թող խոտ ուտեն, ասել եք։ Ինձ մի խոսրա եղբայր, ձեզ են կտրել, չեք կարող փոխեք գնացեք։ Ով կարանի դա գանի։ Սառնախպյուրում ակտիվ հետևում են երկրի ներքաղաքական կյանքին, վարչապետին նախընտրած թեկնածու ունեն։ Մեր վարչապետի թեկնածուն ով է։ Մեր վարչապետի թեկնածուն ես ասել եմ արդեն 4-ն են։ Ժողովուրդն էլ կիմանա նկարներով, ապրածով, արածով իր գործնեությամբ։ Ձեզ են ուզում։ Եղբայր ջան, ինձ են ուզում։ Ես ասենք թե այսօր գիտեք մեր քպական ու աղբերը գնաց, որ արի, եթե ես ասեմ ես եմ, տես պետք է ասեն լսեք ժողովուրդ, Ծառուկյան ուզում է վարչապետ դառնա, կապ չունի աղբերս, ՔՊ-ա, Բարգավաճա, Դաշնակա, մենք մի ազգ ենք, ով կարանի նա պետք անի, այդ թշնամանքը պետք է վերանա, հավատա ինձ, այդ որ թշնամանք եղավ, ամեն մեկը միան ձգեց,
ոչ մի հաջողություն չի լինի։ Դու ես ուժեղը, ներկայացեք ով է կարում անի, իր կողքը կանեն կանեն։ Գյուղի բնակիչները Գագիկ Ծառուկյանին սիրում են, վստահում։ Դրա հիմքում տասնամյակների գործունեությունն է, նվիրումը հայրենիքին։ Դուք միշտ ժողովրդի թիկունքին, միշտ կողքին կանգնած եք եղել ու ասեմ ձեզ, որ նաև կրթությունը, գիտությունը եք հովանավորել, շնորհակալություն ձեզ ու այդ վստահությունը պատահական չի, որովհետև այսպես կարմիր գծով գնում է էլի բոլոր ժամանակներում ձեզ ժողովուրդը հարազատի նման է ընդունում։ Արել եմ, այդպես ոլորտ չկա, որ առաջ չելեմ 4000-5000 ուսանողի տարեկան ուսման վճար է, արվեստ, մշակույթ, կրթություն, անվճար տանում բերում էին։ Անվճար բոլորով ասելա ավտոբուսները տրվել են, որ գնան գան, ցանկացել են պիտալինն եմ, ամենակարևորը այսօր որ տարածք մտնում եմ, արած բան ունեմ։ Անմիջական զրույցին միանում են նաև երեխաները, նրանք եւս հարցեր ունեն ԲՀԿ ղեկավարին։ Պարոն Ծառուկյան, սկան երեխա կա, որ կարուսելով կուզեն խաղան, զբաղվեն ու չունին կարուսել։ Ուրա մեր կպնուրը, լսի։ Ուրա կարուսելն է։ Հա, սարկը մեծ։ Նայ, շուտ սարկեք, եթե չէ ունս։ Եթե որ չսարկին պետք է տասնեց։ Սառնախպյուրցիները պատվավոր հյուրին հրավիրում են գյուղի ուխտատեղի։ Գրիգոր Լուսավորչի անունը կրող սրբավայրը ժայռերի մեջ է։ Ճանապարհին Գագիկ Ծառուկյանին սերնդեսերունդ փոխանցված ավանդազրույցներ պատմում։ Ասում են սրբավայրի պատերից հոսող ջուրը հրաշքներ է գործում։ Սուրբ ջուր է։ Գյուղի բնակիչները ԲՀԿ ղեկավարին հրաժեշտ են տալիս հույսով, որ հաջորդ հանդիպումը չի ուշանա։ Շատ հաճելի։ Փոխադարձ հասկացողված այդ գործողությունը որպես հայկին, հայ մայր, գրագետ պատասխան տպավորված է։ Գնացի ստեյցիոն շնորհակալություն։ Շնորհակալ որ մեր հարկե եկել եք։ Եկել եմ, ձեզ գնահատում եմ, լավ եղեք, լավ առիթներով հանդիպենք։ Ձեզ, պարոն Ծառուկյան, շատ ուրախ ենք, որ եկել եք։ Իմ բարեկամ։ Հաջորդ հանդիպումը Մեղրաշեն գյուղում է։ Գագիկ Ծառուկյանին ավանդական աղու հացով են դիմավորում, աղավնիներ բաց թողնում երկինք։ Եկել եմ ստեղ հատուկ ձեր հետ հանդիպելու, ձեզ լսելու, ձեր հարցերին պատասխանելու։ Բոլոր տեղերը ինչ որ կա տեղյակ են, բոլոր հետ խոսել ենք։ Իմ ցանկությունն է որ ոչ թե մեծ հավաք լինի, որ մի 3 նախադասություն ասենք, այլ այս անգամ որոշել են, որ անձամբ ժողովրդի հետ չփեմ։ Կոնկրետ հարց, պատասխան, խնդիր, խնդրեմ, բոլորը գիտենք, սկզբունքներ, մոտեցումներ, լուծումներ ունենք։ Հյուսիսից հարավ բոլոր բնակավայրերում խնդիրները գրեթե նույնն են՝ հնամաշ տեխնիկա, անմշակ հողեր, ոռոգման ջուր, բերքի իրացում ու ոչ միայն։ Վարելու գործիքները մեխանիզացիան մաշած չկա, այո։ են։ Սալարկեն ելել է 12000 դրամ, գյուղացին չի կրա վարեց հանը, պարդանույթը 12000։ Պետք է որ մեր ժողովրդին քիչ ուշադրություն եղնի։ Նոր մեխանիզացիա պետք է բերվի բոլոր 10 մարզերի համար, ոչ թե հին տրակտորներից արդեն գիտությունը զարգացել է, ավելի մեծ հզոր տեխնիկաներ բերեն, որ ավելի հողը խորը փորեն, ավելի արդյունավետ լինի, որ կարան մթերման կայաններ դնեն։ Սերմը ամեն 2 տարին մեկ նոր պետք է բերեն էլիտար սորտի սեն։ Սերմնաբուծարանները պետք է գործեն, որ իրանք բերեն քիչ, ասենք ստանան ավելի էժան ժողովրդին տան։ Գյուղի բնակիչը բերք ու բարիք ստեղծող է։ Պետք է ստեղծի իր տունն էլ բարեկեցիկ, պայ ուրախ, ոչ թե մտքերի մեջ վարկս ոնց փակեմ, հողս ոնց մշակեմ, կամ ծնողից ոնց տանեմ բժիշկի փող չկա։ Էտա սա, բայց սա լուծում ունեն, չէ։ Խնդիրների լուծման բանալին ձեր ձեռքում է, ասում է Գագիկ Ծառուկյանը, հորդորում անպայման մասնակցել առաջիկա ընտրությանը, միասին որոշել, ով կարող է ստանձնել պատասխանատվությունը։ Ճիշտ ընտրություն կատարեք, չեմ ասում ինձ տվեք ձեր, աջեր հոգու խղճի առաջ, ձեր տեսացի առաջ, իրար քննակեք գնացեք նանել ձեն տվեք։ Չլինի որ չմասնակցեք, բոլորդ էլ մասնակցեք։ Ձեր ձայները շատ կարևոր են։ Կներես Ծառուկյան ջան։
Ուզեի որ դուք լինեք վարչապետը։ Եղբայր հնարությունը տվեք, ես կլնեմ, ով կլնի այդ մեր ապագայի վարչապետը, ես ասեմ ինչ որ ասում եմ, դες բոլորի ներկայացը։ Օրորի դա բոլորս գալու են։ Ուղղությունը լինելու է սա զարգացում, ժողովրդի հանդեպ ուշադրություն վերաբերում։ Դա վայել չի, դա չարչարանք է։ Բայց իհարկե գնահատական պատմության մեջ ձեռագիր տողել, որ այդ մարդը եկավ, փոխեց, կազմակերպեց, հնարավորություն տվեց։ Մեղրաշենցիները եւս քաղաքական հարցեր ունեն։ Ուզում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն Գագիկ Ծառուկյանը լինի։ Այնքի դուք ձեր տեխնազությունը չեք դնում։ Չեմ դնում, Հոբարձյան, որ չասեն ժողովուրդ ջան, այս Ծառուկյանը հիմա էլ ուզում է վարչապետ ընտրվի, ավելի շատ ունենա, դրա մարեկելա գյուղ։ Այսօր է ժողովուրդն էլ հավաքվել է, այդ նույն ցանկությունը է ամբողջ մեր ժողովրդին է։ Ուրեմն անմիջապես ասում եմ իմացեք, տվեք, պահանջեք։ Այս տեսնելով ձեր այդ վերաբերմունքը, այս խեղճությունը մտքերի մեջ սիրտս ցավում է։ Գիշեր ցերեկ կանենք, հավատա։ Կբերեմ, կհրավիրեմ, կկազմակերպեմ, կապերն էլ ունեմ, հնարավորությունն էլ ունեմ, սկզբունքն էլ կա, մոտեցումն էլ կա։ Ինչ ավիրված բան վերցել եմ, սարքել եմ, զարգացել եմ, ծաղկացել եմ։ Դա ոչ թե ինձնից է կախված եղել, ճիշտ կառավարումից, որ ճիշտ մարդկանց պետք է գործի դնես։ Բնակիչները երախտագիտություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին, փրկչի աշխարհում ամենաբարձր արձանը Հայաստանում կառուցելու համար, համազգային նախաձեռնության մասնակիցը դառնալու ցանկություն հայտնում։ Պարոն Ծառուկյան, ձեր արած աշխատանքները տեսել ենք, գնահատում են, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, դուք աստվածահաճո աշխատանքներ, գործողություններ եք կատարում, Աստծո կամոք ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ ձեզ։ Ժողովուրդ ջան, մենք քրիստոնյա ազգ ենք։ Իրոք առանց հավատքի մենք ոչ մի բանի չենք կարող հասնենք։ Այսօր էլ Աստծոց, որ այդ ցանկությունը իմ մեջ մտել է, որ Քրիստոսի արձանը կառուցեմ։ Խնդրեմ, համեցեք, եկեք, ընդ կդիմավորեն, կբարձանաք, մի հատ քարել դուք կդնեք։ Ծառուկյան ընտանիքի միտքն է, ֆինանսավորն է, բայց կառուցողը ժողովուրդն է։ Ու այս վերաբերմունքը տեսնելով ժողովրդի ավելի պարտավորված զգում, ավելի շատ պետք է անեմ։ Մեղրաշենում Գագիկ Ծառուկյանը այցելում է 1828 թվականին կառուցված եկեղեցի, որը նորոգման ու բարեկարգման կարիք ունի։ Կուզեմ ես եկեղեցին խազստավ։ Հանդիպման ավարտին գյուղի փոքրիկները Գագիկ Ծառուկյանի հետ լուսանկարվում են։ Facebook կենտրոնով էլ կնայես։ Ժողովուրդ ջան, ստեցու դες։ Գագիկ Ծառուկյանը չնախատեսված կանգառ է կատարում Երևան-Գյումրի միջպետական ճանապարհին։ Այստեղ նրան Բենյամին գյուղի բնակիչներն են կանգնեցնում, ցանկանում են, որ ԲՀԿ ղեկավարը իրենց էլ հյուրընկալվի։ Մարդիկ սպասում են անձևի տակ, գնում եմ այնտեղ։ Շատ բարի։ Շատ զգացված եմ, շնորհակալ եմ։ Ամեն ինչ։ Աստված ձեզ հետ գործեի, մեր սա բոլորի գործերին հաջողություն։ Ձեր ցավոթան, շնորհակալ եմ։ ԲՀԿ ղեկավարի հաջորդ կանգառը Ազատանն է։ Այստեղ եւս ընդունելությունը ջերմ է, ավանդական աղ ու հացով, զուռնադհոլով։ Մինչև հարց ու պատասխանը հարգանքի տուրքն է հանուն հայրենիքի նահատակված տղաների հիշատակին։ Ազատանցիներին մտահոգող հարցերը հիմնականում երկրի անվտանգությանն են վերաբերում։ Ուզում են, որ իրենց երեխաները խաղաղ երկրում մեծանան, որպեսզի պատերազմի դուռը վերջնականապես փակենք, մեզ երաշխավորված խաղաղություն է պետք, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Ինչ հարցեր ունեք։ Մեր հայրենիքի մասին, որ մեր հայրենիքը միշտ զգալ ինքը Ես վիճակի մեջ որ հանգիստ խաղաղ քնեմ ելնում է։ Այո, այսօր անհրաժեշտ է առաջնային խաղաղություն։ Խաղաղությունը պետք է լինի երաշխավորած, որ ոչ թե երկու կիր այդ պայմանավորվել են, վաղը մի հատ պահանջ չկատարես, պետք է ասեմ պատերազմա լինելու ժողովուրդ, ուրեմն հարցը լուծենք պատերազմ չլինի։ Դա խաղաղություն չի։ Խաղաղությունը պետք է լինի երաշխավորած, դա կլինի Չինաստանը, դա կլինի ասենք Ռուսաստանը, Ամերիկան, որ հզոր պետություններով նրանք երաշխավորում են, որ
պատերազմի դուռը փակենք, որ ստորագրություն տան, իրենք մեր կողքին կանգնած են, դարձեն կլինի երաշխավորած խաղաղություն, դռները մենք փակենք պատերազմի դեմ եւ ամեն մարդ իր գործով, իր տնով կմտածի աշխատել, զարգացնել, կառուցել իր ընտանիքը բարեկեցիկ պահելու համար։ Գերությունից վերադարձած Ազատամցուն մտահոգում է բախտակիցների ճակատագիրը։ Շնորհակալություն եմ ուզում աջակցել ծնողներիս օրոքության համար, ես գերի եմ եղել պատերազմի մասնակից։ Երբ որ գերիները վերադարձան, հիմա լիքը մարդիկ ունեն խնդիրներ, թե բանկերի հետ կապված, թե ֆինանսականը, թե առողջականը, ինչ է լինելու վերջը։ Այսօր հիմնական այո, այսքան գերիներ կան, 15000 վիրավոր կա, այսքան կորած կան, որ բոլորի ծնողներն էլ տունը կամ հաշվանդամը որնան աջակցությունապետ, թոշակապետ, ինչ որ առողջապահության խնդիր, այդ բոլորը մարդը գնացել է պետության համար, իր անձնականի համար չի գնացել։ Ասում են խաղաղություն։ Եթե մեր գերիները ընդեղ են դեռ, նախագահները ընդեղ են, ոնց կարա խաղաղություն լինի։ Հայ-թուրքական սահմանի հնարավոր վերաբացման մասին հարցը եւս չի շրջանցվում, ինչ է անհրաժեշտ, որպեսզի գյուղացին ու տեղական արտադրողը դիմակայեն մրցակցությանն ու պաշտպանված լինեն պետության կողմից։ Հիմա ասում են Թուրքիայի ճանապարհը բացենք։ Ինչ կարծիք, պարոն Զարգան։ Ասում շատ լավ կարծիք ենք, բացենք, իհարկե բացենք։ Բայց մինչև բացելը ժողովուրդ, մենք պետք է նայենք արդյունաբերության նախարարը, գյուղատնտեսության նախարարը, մենք ինչ ունենք, ինչ կարանք մրցակցության մեջ մտնենք։ Եթե նրանք մտան, եղածնել փակվավ, եղածնել առան, նույն Արցախի պատմությունն անելու։ Պետք է թողենք գնանք ժողովուրդ։ Աշխարհում չկա այդպես երկիր, որ ծեր առաջ դռները չբացե։ Մեզ ինչ պետք է Թուրքիան ու Ադրբեջանը։ Պետք է։ Մենք պետք է լինենք կամուրջի դերում, որ ամբողջ աշխարհի հետ կապ ունենք։ Ոչ մեկի հետ վատ պետք է չլինենք։ Գյուղատնտեսությամբ է զբաղվում։ Հիմա եթե Ադրբեջանի Թուրքիայի ճանապարհը բացեցին, դու այսօր քո հետ եղածով կարաս ինձ դեմ պայքարես։ Չէ։ Որտեղ մեր մոտ թանկ է, ճիշտ է թե ոչ։ Սիլիտրեն թանկ է, սալարկեն թանկ է։ Ճիշտ է թե ոչ։ Դրա համար մենք պետք է նախապատրաստվենք, գոնե ժամանակա պետք, որ քո մոտ էլ էժան լինի, որ սորտերը լավը լինի, դոտացիա տան, սիլիտրեն ձերի ենք տալի, սալարկեն ձերի ենք տալի, որ դու կարողանաս մրցակից լինես, կարողանաս հզորանաս։ Այսօր մենք իրանցից 5% ինչ որ եկամուտ ունենանք, իրանք 95% կունենան։ Իրանքը մեզ պես հայտ է, սերագություն տեսած չեն ճիշտ մարկային։ Թուրքը մնա թուրք։ Եղբայրան, ես դա ասել եմ, մեր թշնամին չի կարող մեզ բարեկամ լինել, կամեցող լինել։ Նա միշտ պետք է ուզենա մեզ ճնշի։ Մենք կարանք համագործակցենք, բայց հիմնական խնդիրը մենք պետք է ունենանք ուժեղ դաշնակիցներ։ Գագիկ Ծառուկյանի բարեգործական ծրագրերի մասին այստեղ եւս քաջատեղյակ են։ Բնակիչներից մեկը Ղարթախչիի Սուրբ Հովանես մատուռի մասին է խոսում։ Բարսունքի վրա գտնվող հայտնի ուխտավայրի առաջին ու ամենամեծ խաչը Գագիկ Ծառուկյանն է տեղադրել։ Նրա շնորհիվ է, որ մատուռն այսօր տասնյակ հազարավոր ուխտավորներ է ընդունում։ Սուրբ Հովանեսը առաջինը դուք ելա։ Որ այսօր սաղ աշխարհից գալիս են, ցանկացած օր գնաց, ավելի շատ մարդ հանդե գնում կանցնեն շմացին։ Մարդիկ հույսով հավատով գնում են եւ կարող հզոր եկեղեցիա։ Ինչ նպատակ պահում ես, գնում ես իրականությունա դառնում։ Որ ես գնացել եմ այն ժամանակ խաչքարել չի եղել։ Խաչքարը դրել եմ առաջի տղուց ծնվելուց։ Հետո երկրորդ եմ դրել։ Հիմա 5000-ից ավել խաչքար կա։ Գագիկ Ծառուկյանի հաջորդ հանդիպումը Կամո գյուղի բնակիչների հետ է։ ԲՀԿ ղեկավարն այստեղ է բնակիչների խնդրանքով։ Ուրախ ենք, որ եկել եք մեր գյուղ, մենք շատ գոհ շնորհակալ ենք, որ նորմալ ենք, թազակազը դուք եք քաշել ենք տեղակ ենք բոլորս էլ ու ունենք ռոկման դաշտակների շատ խնդիրներ։ Կոմունիստների ժամանակվանից ինչ որ դրել են այդպես էլ կա, սա տալվել է, ճարտել է, բայց այս գյուղն եկել ենք ժողովրդի խնդրանքով, իրանք ցանկություն հայտնել, բնակիչների ցանկություն հայտնեցին, որ անպայման այցելեք, ես էլ բնակիչներին դարաշ գնալով ցեզի խնդրեցի։ Ես մեծ ուրախությամբ, Ժորժ ջան, ես սովորական աշխատողի ընտանիքից եմ։ Այս երկում ծնվել եմ, այս երկում մեծացել, այս երկում կայացել եմ, միշտ ցանկացել եմ օգտակար լինեմ, աջակից լինեմ։ Իմ ուզածը, որ սա լավ ապրեն, ժողովուրդ։ Այսօր հիմնական խնդիրը տես բոլոր տեղերը տրակտոր, սերմ, սառնարան,
ջուր, նենց է սկզբունքը, ոնց որ սա քանդվի ավիճվի։ Պետք է լիարժեք տիրություն արող լինի։ Մենք այդ ծրագիրը ունենք, սա գյուղերով մեկ, ոչ թե մենք ենք կաբինետում դրեք գրել։ Այլ գյուղացիները սա գյուղերի խնդիրը նույնն է։ Բոլոր լուծումները կան։ Պայման ստեղծի մարդուն հնարավորություն տուր, առավոտիրիկուն աշխատի, շահույթստանը համին իր տունը պայ, ամել իր երեխեքին պայ։ Գյուղնախարարությունը փակելուց եւ այլ ոլորտների հետ միավորելուց հետո գյուղացին իր խնդիրների հետ միայնակ է մնացել։ Սպառիչ պատասխաններ լսելու ակնկալիքով դրանք Գագիկ Ծառուկյանին են ներկայացնում։ Եթե գյուղնախարարություն չկա, մի հատ իմ հարցին պատասխանեք։ Ում է դիմելու։ Դրա համար էլ գուզենք որ մեր վարչապետը դուք լիքնեք ու կառավարեք։ Մարդ չկա դիմենք Ծառուկյան ջան։ Ձեր նման Սողոմոն։ Սողոմոն ջան, ուժեղ անուն ես, լսի։ Շատ ուժեղ անում, Սողոմոն Թելոյան։ Աբրիս Մարդիկ վրդովված են, ասում են տրված խոստումները չեն կատարվել, սպասելիքները չեն արդարացվել։ Զայրույթն այնքան մեծ է, որ երբեմն առանց վիրավորանքի խոսել չեն կարողանում։ Գագիկ Ծառուկյանը դա անթույլատրելի է համարում։ Մեկը մեկի վիրավորը չի կարելի։ Պետք է մարդը Բայց մարդը տեղի վիրավոր է։ Ընդունում եմ քեզ, ինձ հարգելով չի կարելի։ Թշնամի չենք, հայ ենք։ Իրար հետ բարիշեք։ Ես իմ թիմակիցներն եմ ասել, ոչ մեկին չվիրավորեք։ Իրանց ցավը տանեմ։ Մասնակցում են թող ներկայացնեն։ Ինչ են ուզում, ինչ են արել։ Մենք էլ մերն ենք ներկայացնում։ Ժողովուրդում կցանկանա, Ժորժա, թող նրան էլ ընտրի։ Չընտրելեք ձեր Ծառուկյանն եմ, Ժողովուրդ ջան, ցանկացած հարցով պատրաստ եմ օգտակար լինել։ Խնդիրներն այնքան շատ են, որ չգիտեմ, որ մեկը թվարկեն։ Որակյալ սերմնացուի բացակայությունից մինչև բերքի իրացման խնդիր։ Գյուղացին ամբողջ տարին չարչարվում է, վերջում կոտրած տաշտակի առաջ կանգնում։ 100,000 բարեկից շատ հաճելի է, մենք երևում ենք ձեր գյուղական բնակավայրի Հայաստանի ժողովրդի հետ շփումից, որ դուք այնպես բաներ կառաջարկեք, որ բոլոր գյուղացուն ընդունելի է։ Այս տարածաշրջանը մենք ցանում ենք կարտոշկա, 1000, այդ սեղանի չագնդեղ, միջև օրս հələ պայսներում կա, ու իրան ինքնարժեքը չի փայգե իրա ծախսի։ Ինքնարժեքը առաջինը ձերը չի բավարարում, որտեվ այս վերջի 20 տարում նորմալ սերմ չի եկել։ Որ դու քու կարտոշկան ցանես, հեկտարի 50-60 տոննա կարտոշկա ավակես, որ այն 10 տոննան քու ծախսերը հոգա, այն մնացածը քու շահույթ լինի։ Դրա համար պետք է 3 տարին մեկ նոր էլիտար սորտի սերմ բերեն, որը մեր կլիմայական պայմաններին ընդունելի է, գույնը նորմալ լինի, վաճառքը նորմալ լինի, ոչ թե դրա մեջ գումար աշխատեն, այդ ժողովրդին ձեռ մեկնեն, որ մարդը ցանի շահույթ ստանա։ Այդ սերմացուի նորացման համար կրգնագի գումար է պետք որ թազա սերմացում գիտենք որ այսօր ինչ կնային է։ Նորմալ գյուղնախարարությունը։ Հա, ես այդ կընդունեմ, բոլորը զարգացնես, սաղկացնես եւ իհարկե սառնարաններ կառուցեն, որ կարողանա մթերեն մեկին 5 փողերդ կառնես։ Կազմակերպված ճիշտ, փոքր չափսի սկզբնական դիր 1000 տոննայի չափսով։ Լավ կլինի, սարքի 5000, սանգի 10000։ Տարբեր շրջաներում պետք է կազմակերպվի, պետք է զարգացվի։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ զրույցը սեղանի շուրջ շարունակելու համար գյուղացիներից մեկը նրան տուն է հրավիրում։ Չնայած գերհագեցած գրաֆիկին, խնդրանքը չի մերժում։ Ուրախ ենք որ եկել եք մեր համայնքը հրավիրենք ձեզ մեր տուն։ Ախպեր, սպասում են, ձեր ցավը։ Մենք էլ ենք սպասել։ Մեր խաթը 500-ն ինչ է։ Բաղջիկն է, գեղեցկուի։ Ջերմ ու հյուրընկալ ընտանիքում սեղանի շուրջ բարեմաղթանքներ են։ Մեր ոտը խերով լինի։ Իմացեք, որ ձեզնից մեկը ես եմ։ Ոչ մեկին ոչի բանով չես կարա զարմացնես։ Մարդկային վերաբերմունք, ջերմություն, ուշադրություն, ուրիշ ոչ մի բան։ Թող իմ ոտը կոնտանիքում խերով լինի, միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Կնուկ, ծնունդ, հարսանիք, ձեր ծավալը։ Գնացինք ստեղ։ Ծառուկյանի նման մարդուն այո պետք է ձեռքերի վրա փայել գյուղացուն ոչ մի կառավարություն լսկան բան չէր որ ինչ որ ինքներ է ինքը գործի մարդ է մարդը ստեղծել է արարել է ամեն ինչ Այսօրվա դրությամբ պարոն Ծառուկյանը այդ երկրներում հարգանք կվայել է հետիք արժանիք է որ նոր ամեն մարդ չի կրա այդ ամեն ինչին հասնի Շատ ենք սիրում որովհետև ինքը իսկական հայ է եւ ուզում ենք ինքը լինի մեծ վարչապետ շատ խելացի ազգասեր ժողովրդի նվիրված մարդ է ազգային մեծ բարեգործ է Քրիստոսի արձանը ամբողջ աշխարհը սևեռում է Հայաստանի վրա եւ ոչ միայն որպես քրիստոնյա, այլ հայ ազգի արժանինքներն է վերհանում։ Այդ մարդը հենց առաջի տեսած սովանց իմ հոգուս մեջ որ մտածել է որպես մարդ։ Ես ուրիշ մարդու չեմ տեսնել որ իրաչափ կնա
տղամարդ եղնի իր ասած խոսքի տերն անի։ Այսպես հզոր մարդ ունենք, ինչ կնանք ուրիշի վրա վիստենք այս մարդուն թողնած։ Այսօր առաջի հանդիպումների մոտ Ծառուկյանի հետ շատ ուրախ եմ, որ իրապես հզոր մարդու կողքի էի կանգնել, շատ բարդ եմ։ Այսօր մարդիկ կարող է մի փոքր չնչին բանից էլ ուրախանան, բայց նա ոչ թե մի փոքր չնչին բաներով է օգնում, այլ մեծ բաներով է օգնում։ Երկրի առաջնորդ ձիգ պետք է եղնի, ամուր պետք է եղնի, պարոն Ծառուկյանի պես ուժեղ ղեկավար է պետք։ Շիրակի մարզ կատարած այցի վերջին կանգառը մշտապես Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ ուշադրության կենտրոնում գտնվող Գյումրին է։ ԲՀԿ ղեկավարին այստեղ հավաքված մարդիկ մեծ խանդավառությամբ են դիմավորում։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյան, որ այսօր եկել եք Շիրակի մարզ, Գյումրի քաղաք ու ուրախ ենք ձեզի կրկին Գյումրիում տեսնելու։ Գյումրիում դուք միշտ պահանջված եք եղել, պահանջված հյուր եք եղել, որպես բարերար, որպես ղեկավար, որպես կուսակցության առաջնորդ, այսօր ուրախ ենք ձեզ Գյումրիում դիմավորելու, ընդունելու։ Գագիկ Ծառուկյանը շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար եւ նշում, որ գյումրեցիների հանդեպ առանձնակի ակնածանք է զգում։ Արվեստի ու արհեստների քաղաք Գյումրին պետք է վերածնվի, նորից բռնի զարգացման ուղին, իսկ հյուրընկալ ու հպարտ գյումրեցին պետք է ապրի արժանապատիվ կյանքով։ Հարգելի, սիրելի գյումրեցիներ, առաջին հերթին իսրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Դուք բոլորդ գիտեք, որ ես յուրահատուկ հարգանք ու սեր ունեմ գյումրացու հանդեպ, ես ոչ մի բան չեմ մոռացել։ Իմ գործերը ես Գյումրիից եմ սկսել։ Եվ իրոք շփվելով, տեսնելով այն երուզերը, այն աշխուժությունը, ինչ ուզեր Գյումրիում կար։ Որտեղ մտնեիր, ժպիտ կար, փայլ կար, եթե Երևանում չկար, գայր Գյումրի կար։ Իմ ուզածն ու իմ ցանկությունը հարգելի գյումրեցիներ, որ պետք է այդ նույնը վերականգնվի։ Մենք հիմա կազմել ենք 7 խոշոր ծրագիր եւ իմ թիմակիցներն էլ ավելացրել են։ Մյուս իմ այցի ժամանակ ես կներկայացնեմ, որ պետք է այդ խոշոր ծրագրերը իրականություն դառնա, որ աշխուժություն լինի, շարժ լինի, գնան զարգանա։ Գյումրեցիներ ասեմ, այս վիճակով իմ սրտով չի։ Պետք է կարողանանք այդ ծրագրերը իրականացնենք, կյանքի կոչենք, հնարություն ձեռնենք, որ այն աշխուժությունն ու հյուրասիրությունը գյումրեցիների մոտ դա վերականգնվի։ Աննարին ոչինչ չկա։ Հավատացեք, մյուս անգամ արդեն ծրագիրը կետ առ կետ կներկայացնենք, որ պետք է միայն ոչ թե Գյումրի գյումրեցիներով, այլ պետական խոշոր 2-3 ծրագիր պետք է իրականանա, որ բոլորն էլ համ զբաղմունք ունենան, համ գործ ունենան։ Մեծ այցին որ գան, իրոք բեմից բոլոր կետերը կասեն եւ այդ 2 խոշոր ներդրումային ծրագրի մասը ցես կասեն։ Այնուհետև Գագիկ Ծառուկյանը թիմակիցների հետ մասնակցում է Բարգավաճ Հայաստան կուսակցության մարզային նոր գրասենյակի բացմանը։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո ԲՀԿ ղեկավարը շնորհավորում է թիմակիցներին ու համակիրներին, ընդգծում միասնական ջանքերով կյանքի են կոչելու իրենց բոլոր ծրագրերը։ Կարևորը հավատն է, փոխադարձ վստահությունը, որն ամուր հիմքերի վրա է։ Աստված պահպան մեր երկրին, մեր ժողովրդին։ Կարևորը հույսով, հավատով, մեկ էլ Գրիգորյան կազմակերպի գյումրեցիներից ով ցանկանա, որ գաք Հիսուսի արձանի շինարարությունը մասնակցեք, դες մի հատ էլ հավաստագիր կտան, որ ձեր թորներին ցույց տաք, որ այդ կառույցին մասնակից եք։ Գնացին ժողովուրդ ջան։ Այնուհետև համակիրների ուղեկցությամբ շրջայցն է Գյումրիի պատմական փողոցներով։ Քաղաք, որտեղ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ իրականացված ծրագրերը բազմաթիվ են, խոշորամասշտաբ, իսկ միմյանց հանդեպ ջերմությունը փոխադարձ է։ Այդ են վկայում ԲՀԿ ղեկավարին ուղղված բարեմաղթանքներն ու երախտագիտության խոսքերը։ Բարև ձեզ պարոն Ծառուկյան ջան, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր քաղաքում։ Շատ շնորհակալ ենք, որ միշտ երիտասարդների կողքին եք, մեր քաղաքի կողքին եք։ Մենք էլ ձեր կողքին ենք։ Շնորհակալ եմ, ապրեք, մենք այսօր շատ լավ երիտասարդություն ենք, ուսանողություն ենք, միշտ ձեր կողքին եղել եմ, հիմա առավել ևս։ Իմացեք ամեն ինչով պատրաստ եմ։ Լավ եղեք։ Ամեն ինչ լավ է լինելու։ Միշտ տելևիզորով կտեսնենք, բարև ձեզ։ Բարև։
Բագրատունյաց այգում Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող վերածնունդ հուշարձանի մոտ։ Քայլերթը շարունակվում է դեպի Վարդանանց հրապարակ։ Մեծ է ոգևորությունը յուրաքանչյուր քայլափոխի։ Գյումրեցիները մոտենում են Գագիկ Ծառուկյանին, ողջունում, լուսանկարվում, խորհրդանշական նվերներ փոխանցում։ Այստեղ հետևեք գրել է հեղինակի կողմից, անունը չի նշել։ Շնորհակալ եմ, զգացված եմ։ Անպայման շնորհակալություն այդտեղ։ Ուրախ ենք ձեզ տեսնել Գյումրիում եւ լիահույս եք, որ այսուհետ լիարժեք կյանքով է ապրելու գյումրեցին եւ հայ ազգը։ Իսկ հատիսի գագաթին վեր խոյացող Հիսուս Քրիստոսի արձանը մեկ անգամ եւս փաստում է, որ հայը Աստված ընտրյալ է եւ առաջի քրիստոնյա ազգը աշխարհում։ Շնորհակալ ենք։ Մենք տեղյակ ենք, որ երեկվանից արդեն կամավորական հայցերը հատիսի գագաթ սկսվել է Հիսուսի արձանի հետ կապված։ Մենք Գյումրեցի երիտասարդներս էլ ու ոչ միայն շատ ցանկանում ենք կամավորական այցով ներկա գտնվենք այդ պատրաստական աշխատանքներին։ Լյանագրի օրը կասի կգաք, կազմակերպենք կբարձրանանք։ Սիրով շատ շնորհակալ ենք։ Առաջնորդանի պատշգամբից Գագիկ Ծառուկյանին եւ ԲՀԿ համակիրներին ողջունում է նաեւ տնային կալանքի մեջ գտնվող Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանը։ Սրբազան ջան, ազատություն քեզ Սրբազան։ Ուրախ ենք քեզ տեսնելու Սրբազան ջան։ Երթն ավարտվում է Գյումրու 7 վերք եկեղեցում մոմավառությամբ ու աղոթքով։ Գագիկ Ծառուկյանը հրաժեշտ է տալիս գյումրեցիներին եւ խոստանում առաջիկա մեծ հանդիպմանը կետառ-կետ կներկայացնի Գյումրու զարգացման ու վերածննդի իրենց տեսլականը։ Գնահատում եմ 10+, որովհետեւ այնինչ արել է պարոն Ծառուկյանը մինչ այսօր եւ իհարկե անելու է մարդու կատի հետ եթե մտել է բարեգործությունը, այդ ցմա է, Աստված ասում է դու տուր որ ես էլ քեզ տամ։ Իսկ պարոն Ծառուկյանը միշտ տալիս է մեր ժողովրդին, մեր ազգին։ Առաջի ուշադրության կենտրոնը Գյումրին է եղել, անօթևան երեխաներին, ծնող կորսրած երեխաներին միշտ առաջի ուշադրությունն են դարձրել, միշտ իրենց աջակցությունն եղել է։ Պարոն Ծառուկյանը այն կարող ուժերից մեկն է, ով կարող է մեր երկիրը, մեր ընկած ինքնասիրությունը, այսպես ասած, վեր բարձրացնել։ Պետք է ոտքի կանգնենք եւ նորից մեր հեղինակությունը, մեր երկրի հզորությունը վերականգնենք։ Եվ որպես առաջնորդ տեսնում ենք պարոն Ծառուկյանին։ Ես ընդունում եմ այն մարդկանց, ովքեր աշխատատեղ են ստեղծում։ Այսինքն, եթե ես ունեմ եւ գիտեմ այդ հնարավորությունը ունենալու եւ նաեւ ուզում եմ որ կողքինս էլ լավ ապրի եւ դրան նպաստում եմ, այսինքն այդ մարդուն կարելի է վստահել եւ հետը համարձակ քայլել։ Հաջողակ է ինքը շատ ու լավ մարդ։ Ես իրեն շատ սիրում եմ։ Գյումրը ադատով եմ։ Իսկական տղամարդ տղա է, հասնող է, մարդկանց բարձր ծնողն է։ Նման մարդկանց արժեք իմանանք։ Գազམ་ակերպական ճյուղունի ուժեղին քարքե շնորհալին պարգևադրեգը ինքան լավ գծեր կա իր մոտնր որ մեգս եմ գայդովը քիչ է սատ ցավը տանեմ կադարյալ մարդ է կադարյալ մնացել եմ մենք մեր շնորհքը ցույց տանք մեր թացիպը ստեղ ցույց տանք Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան